Բարև ձեզ, հարգելի լրագրողներ, այսօր մեզ մոտ հյուրընկալվել է թուրքագետ Գևորգ Պետրոսյանը և ինչպես գիտեք, վաղը Թուրքիայում տեղի ունենալու խորհրդարանական ընտրություններ, դրանից առաջ մեր ասուլիսին հիմնականում կխոսենք հայ թեկնածուների, նրանց շանսերի և հայ թեկնածուների ընդհանրապես ակնկալիքների ու քաղաքական գործընթացների այժմ Թուրքիայում ինչ փոփոխությունների ենթարկվում։ Վաղվա ընտրությունները, Թուրքիայի խորհրդարանական ընտրությունները կարելի է իրավամբ բնորոշել որպես պատմական։ Պատմական ոչ միայն Թուրքիայի համար, այլ նաև մեր հայերի համար, որովհետև 50-60 տարի ընդմիջումից հետո Թուրքիայի խորհրդարանում մենք կարող ենք տեսնել ազգությամբ հայ պատգամավորներ, այն էլ երկու և ավելի։ Այս ընտրությունը բավական բարդ է, հատկապես իշխող կուսակցության համար, Էրդողանի և Դավութոգլուի գլխավորած արդարություն և զարգացում կուսակցության համար, և գլխավոր ինտրիգը առաջիկա ընտրության իմ կարծիքով պայքարն է քրդական կուսակցության, թե արդյոք ժողովրդների դեմոկրատական կուսակցությունը կընդգրկվի Թուրքիայի խորհրդարանում, այսինքն կհաղթարի արդյոք 10%-անոց անցողի քշեմը, որը ուղղակիորեն վնաս է նաև արդարություն և զարգացում կուսակցությանը, որը ցանկանում է ճնշող մեծամասնություն կազմել։ Այսպիսով կարելի է ասել, որ առաջին տեղ է անցել պայքարը Էրդողանի և Դավութոգլուի գլխավորած արդարություն և զարգացում կուսակցության և քրդական ժողովրդների դեմոկրատական կուսակցության միջև։ Եվ նախկին այդ տանդեմը, նախկին հակամարտությունը քեմալականների և էրդողանականների միջև կարծես թե անցնում է երկրորդ պլան։ Ինչի արդյունքն է նաև վերջին օրերին Թուրքիայում զարգացումները, գիտենք արդեն պայթյուններ են եղել, սպանություններ են եղել, այսինքն Թուրքիայում նախընտրական քարոզարշավի իսկական պատկեր։ Եթե համեմատելու լինենք անցյալ տարվա նախագահական քարոզարշավի հետ, որին ներկա եմ եղել Թուրքիայում, այս տարի էլ ներկա էի խորհրդարանական ընտրությունների քարոզարշավին, ապա պետք է ասել, որ բավական թեժ և այսպես բիրտ պայքարում է անցնում նախընտրական քարոզարշավը։ Վերադառնալով առավելապես մեզ հետաքրքրող թեմային, այսինքն Թուրքիայի քաղաքական կուսակցությունների կողմից առաջադրված հայ թեկնածուներին, ինչպես ավելի վաղ նշեցի, այնպես էլ հիմա ասեմ, որ առնվազն երկու հայ թեկնածու ունի մեծ հնարավորություններ անցնելու խորհրդարան։ Քրդական կուսակցության հաջողության դեպքում մենք կունենանք 3 հայ պատգամավոր Թուրքիայի խորհրդարանում, ինչը պետք է ասել աննախադեպ երևույթ է վերջին մի քանի տասնամյակի համար և ունի իր դրդապատճառները։ Նախ ասեմ, որ թեկնածուներ են առաջադրել Թուրքիայում գործող հիմնական 4 քաղաքական ուժերից 3-ը։ Արդարություն և զարգացում առաջադրել է Մարգար Եսայանի թեկնածությունը, ում շանսերը բավական բարձր են։ Քեմալականները գլխավոր ընդդիմադիր ուժն է, ժողովրդա հանրապետական կուսակցությունը առաջադրել է Սելինա Օզուզունին, ով առաջինն է ընտրացուցակում և ևս բարձր շանսեր ունի, իսկ քրդական ժողովրդների դեմոկրատական կուսակցության կազմում մոտ 3 հայ թեկնածու է առաջադրվել, որից մեկը ռեալ շանսեր ունի Կարո Պայլյանը։ Այսինքն, եթե քրդական կուսակցությունը կարողանա հաղթարել 10%-անոց անցողի քշեմը, Թուրքիայի խորհրդարան մուտք գործելու համար պետք է հաղթարել նման բարձր շեմ և որոշակի հաջողություններ գրանցի, ապա Թուրքիայի խորհրդարանում կունենանք նաև 3-րդ հայ թեկնածուն։ Այսպիսով բոլոր հայ պատգամավորները լինելու են իրար հակադիր քաղաքական ուժերի կազմում։ Եվ այստեղ մեծ սպասումներ ունենալ, թե հայկական հարցի տեսանկյունից, Հայաստանի հայերի տեսանկյունից նրանք կարող են լուրջ խնդիրներ լուծել, այնքան էլ իրատեսական չէ։ Պարոն Պետրոսյան, եթե կարելի անդրադառնանք քարոզարշավի ընթացքին, հայտնի է, որ այն առանձնացավ հակահայկական քարոզչությամբ նաև վիրավորական դիտարկումներով, նույնիսկ ամերիկայի ՊԶԵՊ-ը քննադատեց այդ քայլը։ Մի կողմից պաստորեն ստացվում է հայ թեկնածու է ընդգրկում իշխող ուժերի շարքերում, մյուս կողմից բացահայտ վիրավորում է հայերին ու քննադատում այդ մասին խնդրը։ Դասական սխեմա է Թուրքիայի համար։ Այսինքն Էրդողանը ապրիլի 24-ին հայտարարում է, որ ճակերտավոր ցավակցում է հայերին, ուղերձ է հղում, 2-3 ամիս անց ասում է ներեղություն, բայց ինձ հայ են ասում։ Իսկ ինչու է այդպես ասում, որովհետև արդեն նախընտրական քարոզարշավի ժամանակն էր։ Իսկ Թուրքիայում նախընտրական քարոզարշավի ժամանակ այս կամ այն քաղաքական ուժը հայատյաց հայտարարություններով անելով փորձում է ազգայնականների ձայնը իր կողմը գրավել, իսկ դա վճռորոշ ձայն է։ Իսկ թուրք ազգայնականներին, որը մի
խոշոր ընտրազանգված է, լավագույն լուծումը նրանց ձայները գրավելու, հակահայ, հակահույն, հակաիսրայելական, հակահրեական, Ամերիկայի դեմ հայտարարություններն անելն է։ Այնպես որ եթե վերջին տարիների նախընտրական քարոզարշավները լուծենք, կտեսնենք, որ հենց նախընտրական քարոզարշավների ժամանակ է, որ ամենամեծ թվով այսպես հայատյաց տրամադրությունների աճն է լինում Թուրքիայում, եւ դրանից փորձում են օգտվել այս կամային խմբերը, քաղաքական ուժերը, իսկ դրանից դուրս արդեն ամենօրյա միջազգային հանրությանն ուղված այդ կոչերն են, մենք հայերի բարեկամներն ենք, կամ ուղերձների քաղաքականությունը, Էթիեն Մահճուկյանի նշանակումը, կամ առաջիկայում արդեն պետք է սպասենք արդարություն և զարգացում կուսակցության թեկնածուի Մարգար Եսայանի վերաբերյալ բարձրաձայնումները Թուրքիայի կողմից։ Այնպես որ սա նորություն չէ, սա փորձված իսկ հայկական զանգվածի ձայնը արդյոք վճռորոշ է, հարցը այստեղ է, 50-60 հազար հայ համայնք, որը այսպես միահամուռ ուժ չէ, միահամուռ կերպով ձայն չի տալիս, այսինքն տարբեր քաղաքական ուժերի է ձայն տալիս, թեև հիմնականը Էրդողանականներին և քրդական ուժերին, ամեն դեպքում դա միակուռ ընդրազանգված չէ, և 77 միլիոն Թուրքիայի համար 50-60 հազար հաշվող հայ համայնքը չի կարող ձայների տեսանկյունից վճռորոշ դեր ունենալ, այնպես որ այս դեպքում նրանք կարող են որոշակիորեն զոհել հայերի ձայները։